Փերիները։ Լինում է չի լինում երկու փերիներ են լինում։ Մեկը լինում է ճարաճիճի, մյուսը կարկապա։ Ճարաճիճի փերիի անունը լինում է Անի, իսկ մյուսինը Աննա։ Քույրիկ փերիները խաղի ընկնելով, իրենց կաղարդակներով բոլոր երեխաների ձայները կտրում են։ Միայն լսվում է փոքրիկ ճարաճիճի փերիի ձայնը։ Աննան մեծ փերին էր և ձայն չուներ, որ բացատրեր փոքրիկ Անին, թե ինչպես քանի կախարդանքը։ Աննան փորձում էր սերկերով հասկացնել Անին, թե ինչ աներ, որ կախարդանքը հաներ։ Իսկ Անին ուրախացած ծիծաղում էր Աննայի վրա, քանի որ չէր կարողանում զայրանալ։ Աննան զայրացած վերցնում է կախարդական փայտիկը և անշարժացնում Անին։ Վերցնելով փայտիկը նրա ձեռքին, հանում է կախարդանքը և բոլորի ձայները վերականգնվում են։ Եվ Աննայի փայտիկը վերադարձվում է քույրիկին, հանում է կախարդանքը Անիից և շարունակում են ապրել ուրախ և անհոգ։